հղել ապագայի եւ խաղաղության ձեր տեսլականի վերաբերյալ, որ պարագայում դա հնարավոր կլինի իրագործել եւ արդյոք այսօր հավատում եք խաղաղության հեռանկարին այս իրողությունների պայմաններում։ Մենք ներկայացրել էինք մեր քայլեր, որոնք տանում են դեպի ապահով խաղաղություն։ Նախ այսօր մեր բանակի տոնն է, ես ուզում եմ շնորհավորել մեր սպաներին, գեներալներին, ենթասպաներին, մեր զինվորներին, մեր հայ ժողովրդին այս պայծառ տոնի առիթով։ Ցավոք այնպես է ստացվել, որ այս տոնը շատերի համար դարձել է տոն այլևս չէ եւ ինչ որ հիասթափությունների հետ է կապված, անվստահություն եւ այլն։ Մենք սա պարտադիր պետք է ուղղենք, շտկենք, որովհետեւ մենք պետք է ունենանք ուժեղ բանակ։ Մենք պետք է ունենանք մեզ պաշտպանելու կարողություն։ Եթե մենք չունեցանք ինքներս մեզ պաշտպանելու կարողություն եւ մեր խաղաղությունը կախված եղավ ուրիշի կամքից, ուրիշի թելադրած պայմաններից, դա խաղաղություն չէ, դա ինքնախաբեություն է, դա վտանգավոր ինքնախաբեություն է մեր ապագայի համար։ Եվ ոչ մի բան նշանակություն չունի, եթե դու չունես անվտանգություն։ Որևէ բան այսօրվա աշխարհում այնպես է, դու պետք է ունենաս ինքդ քեզ պաշտպանելու կարողություն։ Ինչ վերաբերում է այսօրվան շատ դատապարտելի ուղղակի նսեմացնող արարք էր, ամոթալի վախկոտություն ուղղակի, որ իշխանությունը հոկտեմբերի 27-ը նախատեսեց, որ ներողություն, հունվարի 27-ը նախատեսեց որպես հիշատակի օր, այն էլ օրենքի մակարդակով։ Սա ամոթալի վախկոտություն է, որովհետև դա արվեց պատահական ընտրված օր է, պաշտոնական, ձևական ընդամենը, որը չունի ոչ մի բովանդակություն։ Այդ օրը մեզ համար չունի ոչ մի հիշողության նշանակություն, մեր արժեքների համար։ Մենք այսքան ցավոք սրտի ստացվել է, բայց մենք օրեր ունեինք, որոնք պետք է ընտրեինք որպես այդ օրերից մեկը։ Սեպտեմբերի 27, սեպտեմբերի 19, մենք այս օրերից որևէ մեկը, մենք հունվարի 20, հունվարի 28-ը հենց այդ կարևոր տոնի խորհուրդն է եւ այդ օրը պարզապես ընտրվել է պաշտոնյաների հարմարության համար, որ նրանք գան իրենց համար հարմար, որ իրենց ավելորդ հարցեր չտան, գան նախատեսեն, գնան իրենց ֆորմալ արարողակարգի իբր մասնակցեն ու վերջացնեն դրանով, որովհետև դա ստացվել է նրանց համար որևէ արժեք չունի։ Ես միանշանակ դա կոնկրետ քաղաքական ընտրություն էր։ Սա ոչ պատահականություն էր, ոչ էլ ինչ որ արժեքներ։ Սա կոնկրետ քաղաքական ընտրություն էր եւ դրա համար մենք այսօր, այո, պետք է ցույց տանք, որ մենք մեզ համար չափազանց կարևոր է հենց այս օրը, մեր նվիրական օրերից մեկն է, որը մեր ոչ միայն շնորհավորում ենք, փառք ենք տալիս մեր բանակին ու պետք է ունենանք, այո, ուժեղ բանակ, եւ այդ մեր ներկայացած քայլերը դրանից էր, բայց նաեւ մենք ցույց ենք տալիս, որ մենք հարգում ենք մեր սուրբ հերոսների սուրբ հիշատակը, նրանց սխրանքը, մենք պարտք ունենք նրանց ընտանիքների առաջ, մեր քաղաքացիների առաջ, եւ դրա համար եմ ես նշել, որ մենք պետք է ունենանք բանակ, որը ունի, այո, քաղաքացիների վստահությունը, որտեղ զինվորը պաշտպանված է, սպան հարգված է եւ որի հետ հաշվի են նստում։ Եվ ամենակարևորը, մենք պետք է ունենանք հաշվետվողականություն ու ճշմարտություն։ Դրա համար ես հատուկ ասել եմ, որ մենք հրապարակելու ենք 44-օրյա պատերազմի վերաբերյալ քննիչ հանձնաժողովի զեկույցը, որը Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է, որ չհրապարակի, որովհետև այդ կերպ ես ուղղակի համոզված եմ, որ փորձում է կոծկել իր ձախողումները։ Մենք պետք է ամեն ինչ եւ առաջին մեր քայլերից մեկը հենց դա է լինելու, հրապարակել դա։ Եվ այո, այդ հանձնաժողովի զեկույցը, որ տեսեք, այստեղ հարցը չի։ Ինչպիսի զեկույց պիտի լիներ։ Այդ զեկույցը եւ պետք է անպայման ինչ որ եղել է, պետք է հրապարակվի, հասկանալ ամբողջությամբ բացելով, այո, որ մեր ժողովուրդը իրավունք ունի իմանալ, հասարակությունը այդ ձախողումները, ձախողումների պատասխանատվության հարցերը, հարցերի պատասխաններ, որոնք կարևոր են, եւ այն պատճառաբանությունները, ժամկետը անցել է, սա է արել եւ այլն, դա ինչ պատճառաբանություն է ձևական, այն ահռելի մեծագույն համեմատած այն հարցերի, որ առաջ են եկել։ Այնպես որ սրանք նույնպես կարևոր հարցեր են։ 27-ի մասին խոսեցիք, ձեզ համար զարմանալի չի, որ այդ օրենքի նախագիծը զոհված զինվորի հայր էր նաև մշակել քպական։ Տեսեք, ես հարգանք ունենալով զինվորի սխրանքի հիշատակի առաջ չեմ ուզում այդ մասով առաջ։ Ես միայն ասում եմ ՔՊ, այո, սա ՔՊ իշխանության որոշումն է։ Սա ՔՊ իշխանության Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ քաղաքական կոնկրետ ընտրությունը, քաղաքական որոշում է։ Եւ սա, ես նորից եմ ասում, սա ամոթալի վախկոտություն է, որ արել են, որ օր, որը ընդհանրապես մեր հուշերի, մեր նշանակության հետ կապ չունի, որ սա հիշատակ չէ, որ նրանք արեցին։ Սա ուղղակի անհարգալից վերաբերմունք է։ Պատերազմի զոհերի հիշատակի օրն է եւ հատուկ օր չեմ ընտրել, որ այսպես ասած տարանջատում չլինի, այլ ընդհանուր այսպես միասնական մեկ օր լինի։ Սա այնքան ծիծաղելի է ու այնքան անընդունելի է, չես կարող ոչինչ դրա այն աստիճան անընդունելի է, որ դրա դեմ անիմաստ է ինչ-որ փաստարկ բերել, ինչ է նշանակում բոլոր զոհերի։ Մենք ունենք կարևորագույն մեզ համար օրեր, որոնք ոչ միայն մեզ համար դժվարության օրեր են, բայց նրանք պետք է լինեն սիմվոլներ նաև մեր ուժի զարգացման վեր հառնելու համար։ Սա ինչ է նշանակում ընտրել ենք բոլորի համար։ Դա բովանդակություն մեզ համար, հայ ժողովրդի համար, դա բովանդակություն չունեցող։ Տեսեք, բայց դրա համար եմ ասում, մենք ունենք, մենք դրանցից, այո, բայց մենք դրանցից այդ կարևորագույն այդ Ջերմուկի վրա հարձակման օրը ունենք սեպտեմբերի 12-ը, 13-ը, մենք ունենք սեպտեմբերի 19-ը, սեպտեմբերի 27-ը։ Հələ տեսեք, բայց այս օրերը բոլորը այս իշխանության օրոք են եղել, չէ՞։ Այդ օրերը դարձել են մեզ համար ցավի օրեր այս իշխանության օրոք։ Հիմա փոխանակ վերցնենք մենք հիշատակի օր դարձնենք, մեր վեր հառնելու բոլորը չէ, դրանցից մեկը, դրանցից բոլոր օրերը կարող ենք, այո, յուրովի մենք արժևորել ժողովուրդ ջան։ Ոչ թե բանակի ծննդյան նախօրյակը։ Մենք պետք է արժևորենք այդ օրերը, ժողովուրդ ջան, մենք պետք է հասկանանք, որ դրանք մեզ համար նվիրական օրեր են, մեզ ամեն մի օրը մեր ժողովրդի քաղաքացիների համար սրտում ցավի, ուրախության, ուժի օրեր են, հասկանում եք։ Հունվարի 27-ը մեզ համար այն էլ բանակի նախօրեին ինչ է տալիս, սովորական ընտրված օր է։ Ես նորից եմ ասում, այդ օրերը առաջ են եկել այս իշխանության օրոք։ Դրա համար ինձ սկզբում հարց տրվեց, թե ինչպես է դա հնարավոր անել։ Դա հնարավոր է անել բացառապես այս ընտրություններում նոր վարչապետ ընտրելու միջոցով։ Ես այսօր նվիրական օր է մեզ համար, այս մասով այսքանը կասեմ, բայց նաև կասեմ հետևյալը, որ բնականաբար այս գործող վարչապետի ղեկավարությամբ այս իշխանության օրոք հնարավոր չէ այդ խնդիրը ապահովել։ Ապահով խաղաղություն դա հնարավոր չէ։ Ներողություն, զինվորի հիշատակը միայն հիշատակի օր սահմանելով են հարգում կամ նրա հարազատների։ Նիկոլ Փաշինյանը օրինակ երեկ էլի անվտանգության շքախմբով այստեղ էին, այդպես էլ ծնողների աչքերին չի կարողանում նայել, ավելին ծնողների ազատ տեղաշարժն են Եռաբլուրում սահմանափակում, այդպես են հարգում։ Անի, դուք դրանով ապացուցեցիք իմ ասածը։ Ես ասում եմ, այո, դա տեսեք պատահական ընտրված օր է, բայց հատուկ քաղաքական ընտրություն է պաշտոնյաների հարմարության համար, որ նրանք իրենց համար գան ֆորմալ իբր պարտականությունը անեն, այստեղ թողեն գնան, դա ավելի մեծ անհարգալից վերաբերմունք է։ Այո, դուք ճիշտ նշեցիք, որպեսզի նրանք չնայեն ծնողի զոհված զինվորի ծնողի աչքերի մեջ, տեղահանվածների աչքերի մեջ, որովհետև այդ սրանք ամբողջը նրանց օրոք է եղել։ Դրա համար այս ընտրությունն էլ կատարվել է ըստ այդ։ Պարոն Թաթոյան, այդ օրը այսինքն հենց միայն նրանց համար են, որովհետև մենք նկատեցինք, որ երեկ մի քանի ծնողներ են եկել պաշտպանելու իրենց երեխաների շիրիմները, որպեսզի իշխանականները չկարողանային իրենց խոսքերով ասած մոտենալ եւ բխտել, եւ նրանց գնալուց հետո անգամ այստեղ մարդաշատ չէր, ինչպես այսօր։ Տեսեք, այո, բայց ծնողները ինքներդ եք ասում, ինչու էին եկել, չէ՞։ Եվ պաշտոնյաների դա բնորոշումը շատ պարզ է, ժողովուրդ ջան, դա պաշտոնյաների հարմարության համար, որ նրանց ավելորդ պատասխաններ չտան, այստեղից էլ բխում է ինչ, որ նրանց համար այս օրերը չեն հետաքրքիր, այլ քաղաքական շահը ինչպես կոծկել, խնդիր չառաջանա, ինչպես իրենց սխալները կոծկել։ Սրանք կարևորագույն բանալիներն են, որ մենք պետք է տեսնենք նրանց վարքագծի մեջ։ Այսինքն դուք էլ եք կարծում, որ այս քայլը Արցախի հարցը կամ ընդհանրապես Արցախի վերաբերյալ որևէ դրվագ մոռացության տալու համար է, ինչպես որ քննադատություններ Այս իշխանությունը պատերազմ է հայտարարել մեր պատմության դեմ։ Դրա համար եմ ես ասում, առաջին քայլերից մեկը պետք է լինի մեր պատմության դեմ պատերազմի էջը փակելը։ Մեր պատմության մենք ունենք, մենք որպես հզոր ժողովուրդ, ուժեղ ազգ, աշխարհասփյուռ, աշխարհացանց, մենք ունենք այնքան զորություն եւ ուժ, որ մենք ընկել ենք ինչի հետևից, մոռացության ենք տալիս մեր պատմությունը ինչի, որ ինչ որ քաղաքական իշխանության պաշտոնյաներ, որ կարողանան կոծկել իրենց սխալները։ Սա է ամբողջ տրամաբանությունը։ Քաղաքական թեմայից, հա։ Բալանս վերականգնելու մասին եք ձեր առաջարկների մեջ խոսել ու ասել եք, որ ձեր պաշտոնավարման վերջին շրջանում արդեն 1 միլիարդ դոլարով հնարավոր է ավելացնել Հայաստանի ռազմական բյուջեն։ Այդ մասին իշխանությունը միշտ ասում է, ինչքան ուժեղ բանակ Ադրբեջանից, իսկ Թուրքիայից էլ ուժեղ, միշտ այսպես են հակադարձում, ուժեղը հարաբերական է, ումից ուժեղ։ Դուք ո՞նց եք դա պատկերացնում։ Շատ կարևոր հարց է, շնորհակալություն։ Նախ առաջինը, հստակ նշել եմ, եւ դա պրոֆեսիոնալ հաշվարկների ու պրոֆեսիոնալ մոտեցումների արդյունք է, որ մեր պաշտոնավարման առաջին տարվա ավարտին անմիջապես օրենսդրություն մինչև ավարտը նախ պետք է օրենսդրությունը փոխվի, օրենքի մակարդակով ամրագրվի, որ բանակի ֆինանսավորումը չի կարող հնայի 88%-ից ցածր լինել։ Մեկ։ Երկրորդը, սա նշանակում է, որ այդ հաջորդ առաջին պաշտոնավարմանը հաջորդող տարվա բյուջեով 1 միլիարդ դոլարից ավել է լինելու, քան այսօրվա համեմատ կա։ Երկրորդը, պաշտոնավարման առաջին ժամկետի ավարտին, այո, մենք արդեն խոսում ենք հավասարակշռության մասին։ Գիտեք, իսկ այդ որ տենց ասում են, այս մեկը մեզանից ուժեղ է, այն մեկը ուժեղ է, այսինքն չհասկացա, որևէ մեկը կարող է ասել, որ մենք ուժեղ չպետք է լինենք, բայց եթե մենք ուժեղ չպետք է լինենք, մեզ անընդհատ պետք է պարտադրենք հույս ունենալով, որ այս մեկի բարի կամքն է, վայ, մեզ գնանք էլ ինչ անենք նրա հետ, էլ ոնց գցնենք, ինչ անենք, որ մեզ հանկարծ մեր թույլ տա ներքին քաղաքական հարցերում խաղաղությունից խոսենք, բայց իրականում չկա դա, այդ պատրանքային վտանգն է իրականում թևածում։ Ինչ որ մեկը կարող է ասել, որ մենք չպետք է ուժեղ լինենք, մենք չպետք է ունենանք կարողություն ինքներս մեզ պաշտպանելու, որտեղ է գրված, այո, մենք պետք է լինենք ուժեղ, մենք պետք է կարողանանք ձեռք բերենք հուսալի կարողություն ինքներս մեզ պաշտպանելու։ Եւ նորից եմ ասում, խոսքը վերաբերում է մեր պաշտպանությանը, եւ դա միայն սպառազինությունը չէ, դա ռազմաարդյունաբերությունն է։ Մենք օրինակ հայտարարել ենք, որ սպառազինությունը պետք է նաեւ լինի տնտեսության ճյուղ։ Սա շատ կարեւոր է, ներողություն, սպառազինությունը, այլ ռազմաարդյունաբերական համալիրը։ Մենք պետք է ժամանակակից տեխնոլոգիաներով շարժվենք։ Ես ինչու եմ ասում, որ մենք պետք է շարունակենք մեր հարաբերությունները այն աշխարհի երկրների հետ, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ ինովատիվ զարգացումներ կան, բարձր նվաճումներ կան, որպեսզի բերենք ներդնենք մեր երկրում, մեր բանակում, մենք, Ժողովուրդ ջան, պետք է կարողանանք ինքներս մեզ պաշտպանել։ Բանաձևը շատ պարզ է, շատ մաքուր է, մեզ ոչ մեկ չի կարող այդ հարցում ասել, իսկ ինչ եք դուք ուժեղանում։ Պարոն Թաթոյան, քանի որ նշեցիք, ես փոփոխություններին կարող ենք հասնել նոր վարչապետի միջոցով, դուք եւս վարչապետի թեկնածու եք, ավելի հստակ եթե փորձենք խոսել, եթե դուք լինեիք վարչապետ, բանակի բարելավմանն ուղղված ինչ քայլեր կձեռնարկեիք։ Ես այս, տեսեք, այսօր չեմ ուզում խոսքս այսպես քաղաքական երանգներով լինի, այն իմաստով, որ հանկարծ որևէ շահարկման բան ինչ որ մեկը չփորձի տեսնել, կամ չկարողանա տեսնել, չլինի։ Ես հստակ ասում եմ, այն 4 քայլերը, որ մենք հրապարակել ենք, դրանք մեր բանակը ուժեղացնելու, մեր երկիրը, մեր խաղաղությունը ապահովելու ճանապարհն է, որը քիչ առաջ ուղղակի ամբողջը ներկայացրի։ Պարոն Թաթոյան, ինչ քննարկումներ կան մասնակցության ֆորմատի հետ կապված։ Ներեցեք, դրա մասին առիթներ կունենանք շատ խոսելու, այսօր ուղղակի ես կարծում եմ մենք պետք է մեր խոսքը, մեր գործը նվիրենք մեր բանակին, նաև հարգելով, հարգանքի տուրք մատուցելով մեր հերոսների սուրբ հիշատակի ու սխրանքի առաջ, մեր զոհվածների ծնողների, նաև հարգանքը մատուցելով եւ նրանց մենք պարտք ունենք տալու, այդ իսկ պատճառով այդ թեմաներով երևի հաջորդ մի ուրիշ անգամ խոսենք։